Գրող, հրապարակախոս, հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանը Facebook-յան իր էջում գրել է. Ադրբեջանցիների, այն է թուրքերի հարձակումը հայրենիքից դուրս ապրող հայերի վրա պատահական չէ։ Այն հրահրվում եւ ղեկավարվում է Ալիև-Սաֆարով ադրբեջանական գաղափարախոսության արդյունքում։ Ալիևն ամեն գնով ուզում է պաշտոնը պահել, շեղելով սեփական ժողովրդի սոցիալական ծայրահեղ վիճակի պատճառով առաջացած ընդվզումները։ Վերջին ռազմական պարտությունն իրոք տին չէր եւ նա միջոցներ չի խնայում իր տկարությունը նավթադոլարներով փակելու համար։ Նույնիսկ Սպուտնիկով աշխարհով մեկ տարածել են, որ հայերս ենք նախահարձակ եղել եւ գրավել ադրբեջանական տարածքները։ Ամեն ինչ արվում է նսեմացնելու հայերիս միջազգային վարկանիշը, մոռանալով, որ ժամանակն արդարության հսկողության տակ է։ Եթե միայն դա լիներ, վարագույրի ետևում միջազգային խաղեր կան, աշխարհատիրության նոր գծագրումներով եւ անուղեղ Ալիևը խայծը կուլ է տալիս միայն թե մնա իր անիծյալ աթոռին, որի ոտքերը համոզված եմ հայերիս ձեռքով է կոտրվելու, եւ Ալիևին ոչ ոք օգնության չի գալու, անգամ Էրդողանը, որովհետև միջազգային հանրությանը եւ Ռուսաստանին պարզ կդառնա մերձավոր արևելքում տիրակալի տիտղոսով տառապող հրեշի նորանոր ձգտումները։ Առաջ Աստված եւ փառավոր հաղթանակներ քաջազուն հայորդիներիս։ Պաշտպանության նախարարությունը նախատեսում է սեպտեմբերի 15-ից մինչև դեկտեմբերի 15-ը հայտարարել պահեստազորի առաջին խմբի առաջին կարգում հաշվառված շարքային, ենթասպայական եւ սպայական կազմերի պահեստազորայինների վարժական հավաքներ։ Նախագիծը քննարկման ներկայացվել է իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական կայքում։ Ըստ այդմ վարժական հավաքները հայտարարվում են պահեստազորում հաշվառված քաղաքացիների ռազմական ունակությունների կատարելագործման, մասնագիտական վերապատրաստման եւ պատրաստման, բարձրագույն կրթություն ունեցող ենթասպայական կազմից պահեստազորի սպաների պատրաստման նպատակով։ Վարժական հավաքներին ներգրավվելու է 786 քաղաքացի, որոնցից 524-ը շարքային կազմի, 82-ը ենթասպայական կազմի, 180-ը սպայական կազմի պահեստազորայիններ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության զինված ուժերը համալրվել են նոր սպառազինությամբ եւ ռազմական տեխնիկայով, անհրաժեշտություն է պահեստազորայինների մասնագիտական պատրաստվածության որակի բարձրացումը, պահեստազորում կուտակելով համապատասխան զինվորական հաշվառման մասնագիտություն ունեցող պահեստազորայիններ։ Բացի այդ անհրաժեշտ է, որպեսզի զինված ուժերում ունենանք մարտունակ ստորաբաժանումներ, համալրված բարձր մասնագիտական պատրաստվածությամբ եւ ռազմաուսուցված պահեստազորայիններով։ Այս նպատակով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամասերում իրականացվում են պահեստազորայինների ռազմական հմտությունների կատարելագործման, վերապատրաստման եւ պատրաստման վարժական հավաքներ եւ զորքերն աստիճանաբար համալրվում են ավելի պատրաստված եւ անհրաժեշտ զինվորական հաշվառման մասնագիտություն ունեցող պահեստազորայիններով։ Այս գործընթացը կրում է շարունակական բնույթ եւ հետագա տարիներին կընդգրկվեն նոր ստորաբաժանումներ եւ նոր պահեստազորայիններ, նշված է նախագծի հիմնավորման մեջ։ Հենակետ վերլուծական կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար, Արցախի նախագահի անվտանգության հարցերով նախկին խորհրդական Տիգրան Աբրահամյանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց. այս վարժանքներն ուղիղ առնչություն ունեն մեր զինված ուժերի մարտունակությանն ու ամրապնդմանն ուղղված միջոցառումներով։ Բանակի մարտունակությունը միայն այդ պահին ծառայության մեջ գտնվող պարտադիր ժամկետային զինծառայողներն ու սպաները չեն ապահովում։ Այդ տեսանկյունից պահեստազորի հաճախակի հավաքների կազմակերպումն ու որակով ապահովումը մեր զինված ուժերի առաջնային հարցերից է, նշեց Աբրահամյանը։
Առաջին ԵՄ-ի զրուցակցի խոսքով պատերազմական պայմաններում պահեստազորի ներգրավման համար նախ եւ առաջ պետք է ունենալ մարտունակ պահեստազոր, որի ապահովման առաջին հիմքը պարբերաբար անցկացվող վարժանքների ուսումնական գործընթացների ապահովումն է։ Երբ խոսում ենք այդ վարժանքների որակով ապահովման մասին, ապա պետք է նկատի ունենալ, որ առկա ժամանակահատվածը պետք է օգտագործել արդյունավետ, որպեսզի պահեստազորում գտնվող զինծառայողը հնարավոր ռազմական գործողությունների դեպքում մարտադաշտ ներկայանա անհրաժեշտ մարզավիճակում, շեշտեց Տիգրան Աբրահամյանը։ Նրա կարծիքով ոչ պատերազմական վիճակում զինված ուժերի պատասխանատուների խնդիրներից է աշխատել այն քաղաքացիների հետ, որոնք կարող են պայմանագրային հիմունքներով համալրել զինված ուժերը կամ անհրաժեշտ ռազմական կրթություն ստանալուց հետո համալրել սպայական շարքերը։ Սակայն կրկնում եմ, կարևորը արդյունավետ մարտունակ պահեստազորի մշտական առկայությունն է, որը մեր երկրի անվտանգության ապահովման կարևոր գործոններից է, ընդգծեց Հենակետ վերլուծական կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար, Արցախի նախագահի անվտանգության հարցերով նախկին խորհրդական Տիգրան Աբրահամյանը։ Նյութի աղբյուր, առաջին AM ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները տարածել են հայտարարություն, որով ողջունում են հուլիսի 16-ից հայ-ադրբեջանական սահմանին հաստատված անդորը եւ կոչ են անում կողմերին նախապատրաստվել առարկայական բանակցությունների։ Համանախագահները կրկին ընդգծում են, որ այս դժվարին շրջանում խիստ կարևոր է զերծ մնալ սադրիչ հայտարարություններից եւ գործողություններից ներառյալ քաղաքացիական հասարակությանը կամ խիստ կարևոր ենթակառուցվածքներին ուղղված սպառնալիքները կամ ենթադրյալ սպառնալիքները։ Համանախագահները նշում են, որ վերջին հրապարակավ հայտարարությունները, որոնք քննադատում են համանախագահող երկրների ջանքերը եւ կամ ձգտում են միակողմանի կարգով հաստատել կարգավորման գործընթացի ձևաչափի նոր պայմաններ կամ փոփոխություններ, չեն նպաստում կառուցողական երկխոսության վերականգնմանը, ասված է Մինսկի խմբի 3 համանախագահների հայտարարության մեջ։ Ակնհայտ է, որ քաղաքացիական թիրախավորման եւ ենթակառուցվածքի առումով համանախագահները դիտողություն են անում Ադրբեջանին, թեև առանց անուն տալու, միաժամանակ Բաքվին ուղղված դիտողություն է նաեւ Մինսկի խմբի համանախագահներին քննադատող հայտարարություններին անդրադարձը։ Ինչ վերաբերում է այսպես ասած միակողմանի պայմաններին, այդպիսիք նրանք կարող էին տեսնել երկու կողմում էլ։ Այդուհանդերձ չնայած հայտարարությանը հազիվ թե համանախագահները տեսնեն առարկայական բանակցությունների վերադարձի որևէ իրական հնարավորություն եւ այստեղ իհարկե նրանք թերևս կողմերին չէ, որ պետք է մեղադրեն։ Կողմերից յուրաքանչյուրն իր կոշտ կարմիր գծի վրա է, ըստ այդմ չկա հեռանկար։ Միևնույն ժամանակ ոչ միայն հեռանկար չկա ռազմական գործողության առումով, այլ դա կարող է հանգեցնել աղետի։ Այդ դեպքում առաջանում է հարց, իսկ ինչ անել։ Այդ հարցի պատասխանը պետք է հանձն առնեն համանախագահներն իրենք, որովհետև այդ հարցի պատասխանը թերևս նրանց քաշային կատեգորիայի հարց է։ Բանն այն է, որ ինչ անել հարցն առնչվում է ոչ թե արցախյան գործընթացին, այլ Թուրքիային, այսինքն եթե համանախագահները ստանան պատասխան հարցին, թե ինչ անել Թուրքիայի հետ, ապա արցախյան գործընթացի հետ այլևս ոչինչ անելու կարիք չի լինի։ Իհարկե պայմանականորեն այն իմաստով, որ գործընթացը էապես կարող է լիցքաթափվել լարվածության առումով, թեև բովանդակային տեսանկյունից այն կմնա տեղում։ Համանախագահները չունեն ընդհանուր հայտարար Թուրքիայի հարցում, գուցե ընդամենը այն, որ Անկարային չի կարելի տալ որևէ ֆորմալ կարգավիճակ կարգավորման գործընթացում, բայց դա իհարկե բավարար չէ, քանի որ Թուրքիան մոտ է Ադրբեջանին եւ դրանով իսկ բավականին ներգրավված է հարցին առանց ֆորմալ կարգավիճակի։ Իսկ գուցե համանախագահները սկսեն քննարկել Հայաստանի միջուկային սպառազինության հարցը, դա թվում է անհավանական եւ աներևակայելի, բայց որքան էլ տարօրինակ չհնչի, Հայաստանի միջուկային հնարավորությանը Մինսկի խմբի համանախագահներից ավելի շուտ դեմ կարող է լինել դաշնակից համարվող Ռուսաստանը, քան մյուս երկու երկիրը՝ Ֆրանսիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, որովհետև այդ տեխնոլոգիայի պարագայում Հայաստանը ձեռք կբերի զգալի ռազմաքաղաքական անկախություն եւ ինքնաբավություն, իսկ Ռուսաստանը դրան վերաբերում է մեծ վախով եւ կասկածով։ Բայց հնարավոր է համատեղ աշխատանքի դեպքում ցրել այդ կասկածը, առավել եւս որ ներկայում ավելի մեծ խնդիր է հենց Թուրքիան։ Ի վերջո Մինսկի խմբի համանախագահները եկել են ընդհանուր հայտարարի եւ համաձայնության Հայաստանի Իսկանդերի հարցում,
Իհարկե համեմատությունը կարող է կոռեկտ չթվալ, միաժամանակ այն ըստ էության ուղիղ համեմատություն էլ չէ։ Գլխավոր խնդիրն այն ռազմաքաղաքական իրավիճակն է, որի վրա ձևավորվել է այդ ընդհանուր հայտարարը, առանց որի Հայաստանն Իսկանդեր չէր ունենա։ Այդ հողն այսօր վերստին ձևավորել են Ադրբեջանն ու Թուրքիան եւ դա այնքան լուրջ է, որ համանախագահները հարկ են համարել ընդգծել այդ հանգամանքն իրենց հայտարարությունում։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարն օրերս հայտարարեց, որ Հայաստանը շարունակելու է աշխատանքը համանախագահ 3 երկրների հետ, իսկ այդ առումով համանախագահների հետ աշխատանքի ինչ ուղղություն կա ավելի կարևոր։ Նյութի աղբյուր, լրագիր AM